Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր ասուլիսի հիմնական նպատակը այն հերթական հակաօրինական և անբարոյական արշավն է, որ սկսվել է գործող իշխանությունների կողմից իր բոլոր հնարավոր և անհնարին լծակներով ընդեմ այն պայքարող մարդկանց ու ուժերի դեմ, ովքեր որ հստակ արտահայտել են իրենց դիրքորոշումը ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության, ի պաշտպանություն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքների պաշտպանության, Արցախի Հանրապետության պաշտպանության։ Տևական ժամանակ է, երբ Նիկոլական իշխանությունը տարբեր ձևերով հարձակվում է հայ հեղափոխական դաշնակցության վրա, ընդ որում տարբեր ժամանակահատվածներում օգտագործելով ամենատարբեր մեթոդները, բայց ձեռագիրը նույնը՝ կեղծիքի, ստի և քաղաքական հալածանքների միջոցով, այսպես կոչված օրինականության շղարշի քողի տակ փորձել ներկայացնել մեղադրանքներ։ Արդեն դուք տեղյակ եք, բոլորը տեղյակ եք, որ ինչպես է Նիկոլական իշխանությունը արգելում հատկապես դաշնակցականների և ազգային այլ գործիչների մուտքը Հայաստանի Հանրապետություն, տեղեկացնեմ նաև, որ անձամբ իմ հետ է պատահել, այս մարդիկ չխորշելով նաև համագործակցում են այլ պետությունների կառույցների հետ, որպեսզի հնարավորինս խոչընդոտվի դաշնակցականների այցերը տարբեր երկրներ, հայ համայնքների հետ հանդիպման կամ հայ դատի աշխատանքներում ներգրավման շրջանակներում, բայց նաև Հայաստանի Հանրապետությունում բոլոր հնարավոր մեթոդները կիրառում են, որպեսզի արհեստական կեղծ քրեական գործեր հարուցեն, հարձակում են կազմակերպում կուսակցության գրասենյակի նկատմամբ։ Ուզում եմ հիշեցնել, որ 2022 թվականին այս տեղատարապի տակ էր Արմավիրի հայ հեղափոխական դաշնակցության Արմավիրի մարզային կառույցը, 2023 թվականին Արարատի, Իջևանի, Տավուշի մարզի, հիմա արդեն անցել են Վայոցձորի մարզի նկատմամբ արշավաներին։ Տեղյակ եք նաև, որ իրականացվել է մասշտաբային ապօրինի գործունեություն, խուզարկություններ, ձերբակալություններ և այս պահի դրությամբ նաև Նիկոլական քննչական համակարգի և իրենց հասկողության տակ գտնվող դատարանների, դատավորների կողմից կայացվել է 5 կալանքի որոշումներ, ընդ որում բոլոր կալանքի որոշումները տեսակցության արգելմամբ է, սահմանափակվում է տեսակցությունը մեր ընկերների, համակիրների։ Մենք ունենք այս պահի դրությամբ ուրեմն 5 կալանավորված անձ, որից 4-ը 2 անձով, 1-ը 1 անձով, ունենք 3 տնային կալանք 2 անձով, ունենք 1 գրավով և 1 բացակայելու արգելքով խափանման միջոց կիրառված անձինք։ Սա միայն Վայոցձորի մասն է խոսքը, խոսք չի գնում շարժման Տավուշը հանուն Հայաստանի հայրենիքի շարժման շրջանակներում ձերբակալված և այնուհետև կալանավորված կամ այս պահի դրույթ երկու, երեք օրը այս տեմպը հիշեցնում էր ամբողջությամբ բոլշևիկյան ժամանակահատվածի առաջին շրջանը, Ավիս Նուրիջանյանական, աթարբերկյանական մոտեցումները, թե ինչպես էին փորձում ուղղակի ձերբակալման և հոգեբանական ճնշումների, տարատեսակ մեթոդների միջոցով փորձել կորզել ինչ-որ բաներ, որոնք իրականում չէին էլ կարող, որտեղ չկար այն հրապարակային մեղադրանքը, որ հնչեցնում են և
Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից փորձում է ներկայացնել, հիմա քննչական մարմինները եւ իրավապահ համակարգը ամբողջ ծավալով լցված է դրանք ապացուցելու կամ այդ ուղղությամբ փաստեր հավաքելու գործին։ Ուզում եմ հիշեցնել դրանցից մի քանիսը։ Առաջինը, թշնամանք սերմանելու նպատակով արցախցիների նկատմամբ կեղծ ու ստոր տեղեկություններ են հրապարակվում, իբր արցախցիները հանրահավաքներին մասնակցում են փողի համար կամ պարտադրում են հավաքներին մասնակցել որոշակի գումարի դիմաց։ Երկրորդը, իբր թե փող են բաժանվում նյութական, այսպես կոչված շահագրգռվածություն անվանումներ դրեք վրեն խփել են, թե իբր դրա շրջանակներում հավաքագրվում են մարդիկ, որպեսզի հավաքներին մասնակցեն, այլ չասած այլանդակությունները, որ թշնամանք սերմանելու զուգահեռ ողջ համակարգը լցված է այս շարժումը վարկաբեկելու։ Մեր փաստաբանական թիմը ակտիվ ներգրաված է եղել այս քանի օրերին զուգահեռաբար կեղծ զանգվածային անկարգություններ հայտարարված գործողություններում և խուլիգանություն, հետո սկսում են հիմա տեխնոլոգիան էլի կիրառում, սկզբում դնում են մի բան, հետո սկսում են վերափոխել։ Բացեն, որ ներգրաված են այնտեղ մեր քաղաքացիների իրավունքների պաշտպանությամբ և գերհանրաբեռնված են, զուգահեռաբար նաև Վայոց ձորի մարզում, այսպես ասենք, դաշնակցության գործ անունը սենց ձևակերպենք, այս կեղծ օրակարգի իշխանությունների կողմից բերված կեղծ ու ակնհայտ իրականության չհամապատասխանող հայտարարությունների ներքո հալածանքի ենթարկվող մեր հայրենակիցների պաշտպանությամբ։ Ինձնից աջ Վահե Եփրիկյանն է, ինձնից ձախ Արսեն Բաբայանը, ով նաև 5 փաստաբաններից մեկն է, ով 5 իրավաբաններից, ոնց է կոչվում ձեր իրավապաշտպանների նախաձեռնություն, իրավապաշտպանների նախաձեռնությունների խմբի անդամ, եւ Մկրտիչ Դավթյանը, մեր այսօրվա կազմից բացակայում են Բենիկ Գալստյան, կոնկրետ այս գործերով, և Լուսինե Մարտիրոսյանը, որոնք տարբեր պատճառներով այլ, և Կարլեն Ավաքյանը, Կարլոսը, Կարլեն Ավաքյանը մեր ընկերը, հա, Կարլեն Ավաքյանը, հա, ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել մեր փաստաբանական թիմին, մեր այն իրավաբաններին, այն քրտնաջան աշխատանքի համար, որ կատարում են այս օրերին։ Այս պահին ակնհայտ է, որ այս գործը, ինչպես որ նախորդ գործերը, հեռանկար չի կարող ունենալ, ինչպես նախորդ անգամ էր դա արդեն 2 տարի անցել, և հասկացել են, որ անհնար է չեղած բանը այն ամենայնիվ փորձել կպցնել, կարող են ինչ-որ ժամանակ պահել, բայց վերջո չի կարող դա կպնել։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, մայիսի 27-ին այս գրասենյակի դիմաց 60-ից ավել բերետավորների հարձակումը դաշնակցության գրասենյակի նկատմամբ վրա, և դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի նախագահ Աշոտ Սիմոնյանի խոշտանգման փաստերը, որոնց առնչությամբ պիտեպ քրեական վարույթ նախաձեռնելու շրջանակներում անգամ քննչական մարմինը քրեական հետապնդում գոնե 1 անձի նկատմամբ, այդ բորենիների նկատմամբ, դրանցից ակնառու երևացող, առաջին գոնե 15-20-ը, պարզ երևում են ովքեր, դրանցից գոնե 1-ի նկատմամբ քրեական հետապնդում չի արուցել, հետո էլ խոսում են արարության, արտարադրության, իրավիճի գերակայության մասին։ Հիմա ես քննեմ, որպեսզի նաև մեր ընկերները ընդհանուր երևույթներով անդրադառնան այս հանգամանքներին, մենք կոնկրետ ամեն մեկի անձնական գործով չենք հրապարակի դեռ տեղեկություններ, ընդհանուր երևույթի վերաբերյալ գնահատականներ կտանք, որպեսզի այլ ձեզ հնարավորություն տանք հարցադրում, որովհետև հատկապես որ առանձին, հա, շնորհակալություն, որ